սիրով, շատ մեծ սիրով եւ մեծ հարգանքով ուզում եմ շնորհավորել իրավունք թերթի 35-ամյա տարեդարձը։ Եվ ասեմ, որ իրավունք թերթը տալիս է այն հարթակ, այն հնարավորությունները, որ մարդիկ կարողանում են իրենց մտքերը ազատորեն շարադրել։ Իհարկե այս թերթը շատ, շատ նպաստում է այն բոլոր բացական երևույթները, որ կան մեր հայրենիքում այս պահին։ Ես շատ գնահատում եմ իրավունք թերթը, ես շնորհակալ եմ պարոն Բաբուխանյանին, ես էլ եմ ունենում հնարավորություն հաճախ ուրեմն իմ մտքերը շարադրել իրավունք թերթում, եւ արդեն երևի թե 6-րդ տարին է, որ մենք ես պատիվ ունեմ ուրեմն ներկայացնելու իմ մտքերը, իմ մտածածը, եւ ցանկանում եմ, շնորհակալ եմ պարոն Բաբուխանյանին, եւ ցանկանում եմ, որ իրավունք թերթը դեռ շատ, շատ երկար տարիներ շարունակի այս իր ազգանվեր գործը, եւ իհարկե ի նպաստ մեր հայրենիքի, մեր ժողովրդի։